Դեկտեմբերի 2-ին կայացավ AAD KTM կայքի 8-րդ ամենամյա մրցանակաբաշխությունը։ Ներկային ապրիլյան քառօրյա պատերազմի մասնակիցներ, քաղաքական, արվեստի, մշակույթի, սպորտի, հեռուստատեսության ներկայացուցիչներ, գործարարներ և բարերարներ, իրավապահ կառույցների աշխատակիցներ։ Միջոցառման ընթացքում ամենատարբեր անվանակարգերում շնորվեցին մրցանակները և պատվոգրեր։ Պատվոգրի արժանացան Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը և ոստիկանության մի շարք ծառայողներ։ Հայրենիքում ներդրած ավանդի համար պատվոգրի արժանանում Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչության պետի առաջին տեղակալ գնդապետ Ալիկ Մարկարյանը։ Հայրենիքում ներդրած ավանդի համար պատվոգիր ստացավ նաև ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Գառնիկ Հայրապետյանը։ Ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովելու և արդյունավետ աշխատանքի համար պատվոգրի արժանացավ Երևանի ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Հայկազ Մաթևոսյանը։ Հասարակական կարգի պահպանության և արդյունավետ աշխատանքի համար պատվոգիր ստացավ ոստիկանության ավագ լեյտենանտ Միքայել Այվազյանը։